ծնունդ երկնածնի և ծնող բոլորին ծնողի, կուսությամբ մայր և մայր լինելով ճշմարտապես կույս, այս երկուսով հանդերց մի ես եղած և անվանված հրաշապարագույն գործի սկիզբ և կամ վախճան, ըստ որի է անշուշտ իրի վկայությունը, մեր բնության սքանչելի պտող և նորընծա արմատ և հոգնազան առաքինությամբ մի և միակ բազմության մեջ, բնությամբ ամբողջովին առանձնացած, բազմության մեջ չնկատված, հասարակ և ուրիշ իմացված, զատված և չմեկուսացված, մեկը աստվածային նորագործությամբ և մյուսը ընտանի բնության հաղորդությամբ, շաղկապ, որի քակտումն անկարելի է, անխառնելի բնությունների միացում, անբովանդակելի բովանդակություն և անպարագիր էության պարագրություն, անսկիզբի սկիզբ և անժամանակի ժամանակական սահման, ամեն ինչ պարունակողին նույն բավականագործությամբ քեզանում կրող, քաղցր հայիր բնությանս, որից ընտրվեցիր բոլոր արմատներից և դրանցից բուսացներից միայն առավել մեծ լինելու համար, ոչ ոքի զուգադաշ չունենալով պատվի և մեծ փառքի մեջ, նաև հետո եկողներից, որոնք թեպետ սքանչելի էին, ըստ իրենց չափի գերազանցելով նույն բնության բովանդակ հաղորդակիցներից, գտա որպես մայր մեծի ողորմությամբ, որ հոր խնամասիրությունն ու բարեկտությունն ունի, նմանվիր նրա խոնարհությանը մարդկային ցեղի բարությունից տարագրվածների համար, իբրև աստուծո մայր, քո սուրբ և մշտնջենավոր կուսությանդ աղաչողին մի անտեսիր բարեխոսությամբ և քո ընդունելի պաղատանքներով առնույն ինքը սուրբ երրորդություն։ Կանգնեցրում ես գլորումից, մեր ոտքերի շավիղները շտկիր քայլելու արքունի ճանապարով, մեզ մոլորությունից դարձի բերքո միածին որդու հովվության գեղեցիկ ու քաղցր գավազանով, թող հեռանան ապականիչ գազանները նրա հոտից, չարի վերքերն ու որոտները չհարված են նրա արոտի խաշներին, իսկ որսորդի թակարդներն ու որսվածների կապանքները նրա կողմից արագորեն թող քակտվեն, քո աղոտքների միջնորդությամբ թող բժշկվի գազանից վիրավորվածը, քո միջոցով թող պութանակի գտնվի կորուսյալը, բազմատեսակ հիվանդություններով և վերքերով աղտարժետ նապաքինվի, մեր հոգիների խավարը փախչի, մեր աչքերը համարձակապես տեսնեն քեզանով մարմնացած բանի ամենալույս ճառագայթները, նրա ողորմության խրատը թող մեր իմանալի ականջների խլությունը բժշկի և մեր արտաքին զգայրանների անպահպանությունը, որոնցով մահն է հանապազ մտնում մեր հոգիները և մեր մարմնի երկիրը, թող փակելով կնքի, աղաչիր, որ նրա զրության արվեստով մեր անկարգ ընթացքի հանդգնությունը նահանջի, որպեսզի բարեբախտի կասպարեզից դուրս խայտալով չգահավիժենք ամեհիների և խստերախների այդ վզանուտ կենդանիների պես, բոլորից ավելի որոնցում եմ տեսնում իմ անձի կամակորությամբ անպատեհապես բերված անկրթությունը, սակայն հուսալով արմիածինդ քո մարդասիրական և անդառնալի աղոթքին, եթե միայն կամենաս, չեմ կասկածում, թե կփրկվեմ, գտա վշտագին անձի տարակուսանքների համար, մի շորջիր քո երեսնիմ երկրպագությունից քո առջև և իմ գարշագործության համար զայրանալով ինձ ունայնաձեռն մի արձակիր, լալով քո առջև եմ ընկել սրբուհիդ, իմ ողբերի և հարաչանքների խոսքերը թող լսելի լինեն քո ամենամաքուր ականջներին, քո կողմից քեզանով մատուցիր քո որդուն և խնդրիր ինձ համար թողության պարգևներ, քանզի և նա մեղավորի մահը բնավ չի կամենում, այլ դարձի գալն ու ապրելը և քեզ որպես աստծուն ծնողի իշխանություն է տրված աղոթքների միջնորդությամբ ապրեցնել դարձի եկածիս, հիշիր նրա խոնարվելու պատճառը, հիշիր ինչի համար անեղանելի բնության մայր եղար,
u kochvetsir voris klasetsir koayn avetaberits astotsos pasavor surb gaprelits na kperki ir zhogovertin meghkerits yete na hachetsav linel mart kezanits vorpesi meghkerov gravvats u datapartvats martikes phrkvenk mit hagort ches lini ait phrkutyana amenasurpot yete voch hanon mes apagone hanon nra Եվ եթե այս հասարակ եւ տարաժամ աղերսները չեն համոզում քեզ գթածդ, թող համոզեն նրա խոնարվելը, մեզ համար հարուստի աղքատանալը, ամենամեծի փոքրանալը, գերագոյի նվաստանալը, բնությամբ անթերի եւ ամենակատարի մարնավորումը, բոլորի գլուխ անչարչարելի չարչարանքները եւ էությամբ անմահի մահը, այս պատճառները քիչ չեն, Համոզելու քաղցր հեզությանդ ամեն տեսակ պատճառների պատվականությունից ավելի պատկառելի են եւ վերին հրեշտակական իմանալի բնությունից էլ առավել ակնածելի։ Քեզ անծանոթ խորհրդի կամ որևէ չգիտեցած իրի մասին չէ, որ հանդգնաբար կամենում ենք տեղեկացնել, այլ որոնց սիրում ես խոսքից ավելի եւ որ քեզ շատ ավելի վաղուց է ծանոթ, քան նրան հավատացող ամեն մեկի։ Աղաչելով համարձակվում ենք երկրորդող լինել, որպես զիհարկադրված այն մեծից, սքանչելուց և անհասից, որ սկսվեց քեզանից, խոնարհվես նրա առջև, հանձն առնելով մեր աղաչալից խնդրվածքները։ Նեղությունները, վշտերն ու տարապանքները վրա հասան ինձ, երբեք հանգիստ չեն տալիս ինձ, Մահվան երկունքը պատեց ինձ, քանզի սկզբանե մարդասպանը չի դադարում ինձ որսալուց, պատրաստեց ոտքերիս համար մահաբեր որոգայցներ և բռնեց ինձ անօրենության թակարդներով, խեղդեց իմ կյանքը մեղքերի գբում, խավար բերեց հոգուս վրա, իր խորամանկության նետերը կրակ դարձած, թափեց վրաս ամեն օր, իմ երիկամներն ու սիրտը, Բարվոք ապրելու նախապատճառները անխնա խոցոտեց, կոխոտեց ինձ որպես ոտքի տակ ընկած կավ, իմ գործակցությամբ քամեց կենդանությանը սարյունը, անօրենության տիղմում ինձ հանապազ թաթախելուց և ոտնահարելուց չհագեցավ, թաղվեցի, ընկղմվեցի և այլևս չեմ երևում, իմ բաժինը խավարը եղավ և իմ ժառանգությունը, Հավիտենական կորուստը ստուգապես օտարացա փրկության հույսից, փրկության ժամանակն անցավ և չիմացա, հնարքները վերջացան, ոչ զորություն կա ինձանում և ոչ էլ իմաստություն խորելու և գործելու, որով տրվում է կյանքը, ամեն կողմից ավելացան իմ տարակուսանքները, սպարվեց իմ ակնկալությունը փրկության հույսի, այլև ամոթի և պատկառանքի արժանի գործերի ամոթը պատեց երեսս։ Ինձ թվում է փակվել են իմ առջև աստծո մարդասիրության դռները, կարծում եմ, եթե բախելով մտնելու լինեմ, միայն իմ առջև այն ընդարձակ մուտքը փակված ու կողպված կլինի, վարանած տարակուսում եմ իմ մեջ, Եվ այս անհնարին վտանգավորությունից որևէ ելք չեմ կարողանում իմանալ կամ գտնել, քանզի եթե ինքս եղա անձիս մատնիչը, ինձ ով կողորմի, և եթե ախորժելով կորստյան մատնեցի ինքս ինձ, ով կգտա փնտրելու և գտնելու ինձ։ Սակայն գիտեմ, որ այսպիսի անլուսանելի կապանքների արձակումը քեզ հնարավոր է և դյուրին։ Մայր Աստուծո Մարիամ, Սուրբ Գույս, ամենքի փրկությունը սիրող, ազատարար, Աստուծո հետ հաշտեցնող, քաղցր բոլոր մեղավորների հանդեպ, կորուսյալ անձանց գտնող, որ քաջահոժար ես Աստուծո մերելների կյանքի համար աղերսներում, կարկարիր քո ամենասուրբ ձեռքը, տար ինձ դեպի փրկություն սրբությանդ աստվածընկալ խնդրվածքներով, Այս խոշտանգիչ վտանգից և տարակուսանքներից ազատիր ինձ, քաղցրացրու աղաչանքներդ քո միածին որդու ականջին իմ թշվարանձի համար։ Հաշտեցրու նրա բարերար ու մարդասեր հորը նրան բարկացնող կորստական անձիս հետ, նրա ողորմած և քաղցր ամենասուրբ հոգուցասումը
մեղմացրու դժնդակ ու դարն վարքով նրան դառնացնողիս նկատմամբ, իմ մեղքերի կապերը խզիր Սուրբ Երրորդության աստվածության առջև արված խնդրվածքներով հեռացնելու ինձանից հավիտենական մահվան դատաստանը, որն ինձ համար ինքս անձամբ գրել տվեցիմ, աղաչիր Սրբուհիդ, եղիր ինձ փրկության և ազատության պատճառ, տուր ինձ կյանք Աստծուց, որ չմեռնեմ ու չնընջեմ մշտնջենավոր մահվամբ ու ննջմամբ, այլ ապրեմ կենդանի Աստծո հավիտենական ողջերի հետ և նրա անոխակալության և գթության ճշմարիտ ողորմության շնորհիվ արժանի լինեմ նրանց հետ տալու օրհնություն և պատիվ այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։